Մեդիա հաբի իմունիտետ հաղորդման հյուրը պրոդյուսեր Արմեն Պետրոսյանն է։ Սթարնյուզը հետևել է զրույցին ու առանձնացրել հետաքրքիր մտքերը։ Մենչը նա խոսեց իր նախագծերի հաջողության մասին։ Նա նշեց, որ կարևոր է լավ սցենար է, հետո արդեն կաստինգը։ Ըստ Մենչի կարևոր է, երբ դերասանը մասնագիտական կրթություն ունի, սակայն իր համար առավել առաջնային են մարդկային որակներն ու թիմում աշխատելու կարողությունը։ Հաղորդման ընթացքում պրոդյուսերը նաև անդրադարձավ Անի Երանյանի հետ Միացյալ Նահանգներում նոր նախագիծ սկսելուն։ Մենչը նշեց, որ նախագծի միտքը իրենն է եղել, իսկ Անիի ընտրությունը միանշանակ էր։ Մենչը նշեց հետևյալը. «Անին ճանապարհի մարդ է, միասին շատ ենք ճամփորդել, ապրել ենք երկար, միասին Ֆուլ Հաուսի շրջանակներում, ուրիշ տարբերակ չեմ էլ մտածել, որովհետև գիտեմ, որ Անին կես բառից հասկանում է ինձ, ես էլ իրեն, ուղղակի իր հետ հեշտ է շատ, դա է ամբողջ պատճառը»։ Նախագծի մասին խոսելով Մենչը նաև պատմեց իրենց ավտովթարի մասին։ Նա նշեց հետևյալը. «Մեր առաջին հաղորդումը կիսատ մնաց. Կալիֆոռնիայից հետո մենք 5 հոգով էինք, գնում էինք նկարահանման. Ճանապարհին էինք ու սկսվեց սաստիկ ձյուն. Մենք տենց ձյուն վաղուց չէինք տեսել Կալիֆոռնիայում. Ուղղակի հրաշք է եղել, որովհետև մեքենան ֆրիվեյի վրա շրջվեց ու կողքից հարված ստացանք. Մեքենան բարձրացավ երկու ակի վրա, պատկերացնում էինք, որ կշրջվեր, բայց ուղղվեց ու մտածում էինք, էլի հարված կլինի, որովհետև ֆրիվեյա, բայց հրաշք եղավ. Փառք Աստծո, լուրջ վնասվածքներ չունենք, բոլոր բարձիկները բացվել էին»։ Անկեղծացել էր Մենչը հաղորդման ընթացքում, դե իսկ Սթարնյուզը այս հոլովակի համար այսքանն էր առանձնացրել, ձեզ ենք ներկայացնում նաև Անի Երանյանի հրապարակած հոլովակը դեպքից հետո։ Ո՞նց ես Մենչ։ Հա, ես ու դու նստեմ նայ դուրս նայ։ Շատա ցավացը։ Որտե՞ղ։ Նայ դուրս ուր է։ Հոյանից ու դարակեր, հա։ Դենցիմ դրնից։ Դենցիմ դրնից եմ գերել ու դարը։ Հիլա բախտոն վերը տեսա, քննելուց։ Ես աշի շուրը տալ եմ։ Ես են։ Շուրը սարել, ես աշի շուր եմ գալու։ Դասալ ես իմ ինչից եմ փրծը։ Լավ է, չէ՞, բայց լավը։ Հա, լավ։ Ես մի տարի այս միշտ հարցում եմ այդ Միրան Ծառուկյանի հետ ինչ-որ խնդիր ունեք, կրվել եք թե չէ, ուզում եմ հիմա օֆիցիալ հայտարարեմ, այո, խնդիր ունեք ու կրվել ենք ու դες միքը պրոբլեմ ունենք։ Սխալեմ ասում, բայց ի՞նչ ես ասում, ի՞նչ ես։ Դե որ սխալեմ ասում, ուրեմն սկսելով բայ։ Չի հասկացա, արա էսի դու։ Դու ես մեղավոր, դե ես եմ մեղավոր։ Ես կապչուն եմ։ Էսա։ Կմայամի նոր հենց իջանք մի հատ ավտո եկալակ առանք։ Ես իմ չգիտեմ, ույնը ճիշտ է թե չէ։ Հա, էսա։ Ունեն էլ բերելա։ Իմ համար սիրուն մեր բասեինում լողանում եմ, խնդրեմ էսա մեր բասեինը։ Եկել եկան ջուր խմելու։ Հա, խնդրեմ, տեսեք։ Հենան։ Նա է քանի ատը։ Հերիք չի։ Մի կրվեք։ Մի կրվի։ Իը։ Հլը դրան նայ։ Իը, շրաս նայ իլը։ Ես հիմա ձեզ ուզում եմ ներկայացնել Ֆուլ Հաուսին նոր դերասաններից մեկին, որին նոր ենք վերցել Ֆուլ Հաուս, ես վստահ եմ, որ ամեն ինչ նրա մասնակցությամբ կլինի շատ լավ, խնդրեմ ծանոթացեք Սուլեյման։ Ֆուլ Հաուս շուտով։ Ֆուլ Հաուս շուտով։ Այսօր Ֆուլ Հաուսի 9-րդ եթերաշրջանի նկարահանման առաջին օրն է։ Հիմա գտնում ենք տաղավարում, տեսեք դեր տաղավար ինչ մաքուր, սիրուն։ Իսկ 10 օրից արդեն ամեն ինչ կլինի այլ կերպ։ Մի խոսքով մարտի 18-ից Ֆուլ Հաուսի 9-րդ եթերաշրջանը կլինի արդեն եթերում։ Հետաքրքիր է, սաղ աշխարհում դնում են գրողների, քաղաքական գործիչների արձաններ, հեղափոխականների արձաններ։ Տոկիոյում դնում են ռոբոտի արձան։
Եսի 41-ից 45 թվական զոհված տրանսֆորմեր։ Այո, այո, 41 թվականին էս տրանսֆորմերը զոհվելա, դրա համար դրեր են։ Հավերժ տրանսֆորմերի արձանն է։ Շատ հետաքրքիր է սա։ Ժողովուրդ, մի բանով ուզում եմ կիսվեմ ձեր հետ։ Ուզում եմ ասեմ, որ այս ճապոնացու կյանքն է կյանք չի։ Այ, քեզ ի՞նչ կյանք, արա, մոյս ջան, արա, ես ապրելու ձև, արա, էսի հակնելու բանա, որ մենք հակնում ենք։ Հələ նասկիներ ես նայի, կոշիկներ ես նայա, ասես բանկը լի, արա։ Է, գնացինք, է, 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 է։ Պատ երկար մտածեցի ինչ ավտո առնեմ։ Ինչ էս վերցրեցի։ Շատ լավնա, բայց չեմ կարող նստեմ մեջը, հələ մեջը չեմ տեսել։ Ամա աստիճանը բերել է։ Նկարահանման պրոցես, նկարում ենք ֆուլ Երևան ծրագրի գլխագիրը, ահա եւ շպրոտը, ահա եւ մեսրոպը։ Ey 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 Ale Al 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 Շում նվագում է Մարետա Մելիտոնյանը, արում են Ջուլետա Բարյանը եւ Ասմիկ Համբարձունյանը։ Ներկայացումը կոչվում է Տագնապ։ Ես մի բան եմ ուզում ասել ձեզ, 10 տարի առաջ Երևանում ես վերանորոգել եմ իմ բնակարանը։ Հիմնական փայտային, դռնային բոլոր գործերը եւ վերանորոգման որոշ գործերը արել են IS մարդիկ։ Ընտրեմ Վահանը, ուզում եմ անպայման ծանոթանալ, տեսնեք, որովհետեւ ձեզ Արևան ջան, ինչպես ես, լավ ես, բարև։ Քանի Վահանը մեզ չի լսում, մի երկու բան ասեմ Վահանի վերաբերյալ։ Շուրջ քանի տարի արդեն զբաղվում եք այդ գործով, լասա։ Ես 33 տարեկան եմ, 34 տարի։ 34 տարի Վահանը զբաղվում է վերանորոգման գործերով, ասեմ ավելին, վերանորոգմանը ավելացել են այս վերջի տարիներին նաև ինտերիեր դիզայնի, փայտային դռների տեսականի, որը արտադրվում է հենց իրենց կողմից, իրենց գործարանում Հայաստանում։ Եվ մի ուրախալի լուր ուզում եմ հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր ապրում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մասնավորապես Լոս Անջելեսում։ Վահանը որոշել է իր բիզնեսի մասնաճյուղը նաև բացել այստեղ, Լոս Անջելեսում, եւ արդեն սկսել է անել գործեր, խնդրեմ, այս տունը, որը որ հիմա դուք տեսնում եք, կիսակառույց, կիսախանդած, արդեն ամբողջովին դիզայն են արել իրենք եւ վերանորոգում են իրենք։ Եվ ես պարտադիր վերջանալուց հետո գալու եմ, վերջնական տեսքը նույնպես նկարեմ, վերջնական տեսքը նույնպես ցուցադրեմ, որպեսզի տեսնեք, թե ինչ հայկական հայաստանյան շունչ են փորձում մցնել Լոս Անջելեսի շուկա եւ թելադրել նոր ворակ, նոր ճաշակ, ճիշտ եմ, չէ՞ ասում։ Այո, նույն հիմնականում աշխատելու ենք contemporary նորաոճ ոճի մեջ։ Բարին օկտոբեր։ Ուրեմն մեր կազմակերպությունն է։ Ժորժ ջան, նոր եք անգերոջս օֆիս Ամերիկայում, ասես գործի տեղն է մարի, նոր օֆիսը բացել։ Էսա։ Ասա ծավալտան, ինչու՞ կարամ քեզ օգնեմ։ Դաս օֆիսա։ Ջին եք բերել։ Հա, ջին աշխատում, ջին ես, չես աշխատում։ Ջին, հա, ջին մեջ ենք։ Սովորել ես ջին, ես գնացել փոքր ժամ, լովի ու ջինի։ Լովի ու ջին։ Հետա Ժորժ ջան, նորմալ է, դա ամենից շատ լավ է։ Այս պայն Բեվերլի Հիլզում ենք։ Գեղեցիկ տեսարան, հա։ Ու այես։ Օֆեն Պաբիրոսով համովա։ Ստոպ։ Եսել Ժորժ ջան, առա երեխեքը, որ սպանյայից գնան տուալետ։ Ես հատուկ սպանյայից տուալետի համար է։ Այն մեկը բաղնիկից ճաշասենյակ, սա բաղնիկից ճաշասենյակն է։ Հիմա օրդեր եմ արել, գալիս է կուխնյա զալը ու զալ հայատը։ 400 պետքա ունենան։ Այսօր իմ պարտքը կատարեցի եւ ծաղիկներ դրեցի անհայտ Բեթմենի արձանի մոտ։ Ինչ-որ